Ուչոլո թուրքուլի շող կարտոլիմ ումգարլիս մոնեցիլ է ուբիտ խելոզերը իտինգուլ գադեցեմաշի ավրովիզիս մոնեցիլ է սոպը նիժարածես սյուրպրիզի մողուցպես կանալ դեզեց նոբլ բայաս շողուշի մումգարալ ստակարգուլի թուրքի նատե սավեպիշի ախոտրես Կարտոլի մոմգերալի Եվրովիզի աորի ատասակիստույս ակտի ուրադեմ զադեպա, կոնկուրսի նորվեգի աշիք հալակոս լոշի 85-իդան 89 այսամբ է չատարդեպա։ Մանամդեկի մոմգերալս Եվրոտորի ակս Եվրովիզիս Կարտոլի մոնածիլ է Հոլանդիիս, Իտալիիս, Ս